Այսօր վաղ առավոտյան Երևանում շտապ օգնության բրիգադ է վթարի ենթարկվել։ Բժիշկը մահացել է, բուժքրոջ վիճակը ծանր է, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն է հայտնում։ Կալանավորվել է Երևանի քաղաքապետարանի կոմունալ վարչության պետ Արսեն Կարոյանը։ Նա մեղադրվում է պաշտոնեական դիրքի չարաշահման համար, մեղադրանքը չի ընդունում։ Բաքվի ռազմական դատարանում ցուցմունք է տվել Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը, կրկին առանց անկախ փաստաբանների ու լրատվամիջոցների։ Ըստ պաշտոնական Երևանի, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունից այս ցուցմունքները կորզվում են ապօրինի, այդ թվում հոգեներգործուն միջոցներով։ Անակնկալ հայտարարություն Թրամփից. ԱՄՆ նախագահը հայտնել է, Իրանի միջուկային ծրագրի հարցով Թեհրանի հետ բանակցություններ է վարում։ Իրանի հետ ԱՄՆ հանդիպումը տեղի կունենա շաբաթ օրը, գրեթե ամենաբարձր մակարդակով, ասել է Թրամփը։ And hopefully those talks will be successful, and I think it would be in Iran's best interest if they are successful. Պաշտոնական Թեհրանից հաստատել են, շաբաթ հանդիպում կլինի։ Իրանը, սակայն, անուղղակի բանակցությունների մասին է հայտնում։